Իրավական ակտերի նախագծերի հրապարակման միասնական հարթակում հանրային քննարկման է դրված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու վերաբերյալ օրենքի նախագիծը։ Նախագծի նպատակը ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարագրման համակարգի բարելավումն է։ Նախագծի ընդունման արդյունքում ակնկալվում է էականորեն պարզեցնել հայտարարագրի ներկայացման ընթացակարգը։ Մանրամասները Օֆելիա Արսենյանի պատրաստած ռեպորտաժում։ Աշխատող քաղաքացիները այլևս չեն տուգանվի եկամուտների հայտարարագիր չներկայացնելու համար։ Կառավարությունն առաջարկում է ներկայացրել մի շարք օրենքներում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին նախագծերի փաթեթի վերաբերյալ։ Օրինագծով առաջարկվում է վերանայել ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարագրման գործող օրենսդրությամբ սահմանված ընթացակարգերը և էականորեն պարզեցնել դրանք։ Ազգային ժողովում քննարկվում է հարկային օրենսգրքում փոփոխություններ անելու նախագիծը, որը ի թիվս այլնի նաև անդրադառնում է ֆիզիկական անձանց հայտարարագրման համակարգին։ Ես ուզում եմ շեշտադրումները հիմնական փոփոխությունների մասով անեմ։ Առաջինը նախալրացման ինստիտուտն է ներդրվում, ինչը այն ենթադրում, որ բոլոր այն քաղաքացիները, որոնք մուտք չեն գործի եւ չեն լրացնի ինքնուրույն հայտարարագիր, պետեկամուտների կոմիտեն իր ունեցած տեղեկատվական բազայի հիման վրա կգեներացնի այդ հայտարարագիրը յուրաքանչյուր քաղաքացու համար եւ այն դեպքերում, եթե քաղաքացիները մուտք չեն գործի համակարգ եւ ինքնուրույն չեն լրացնի, չեն մուտքագրի իրենց տվյալները, ըստ էության հարկային մարմնի կողմից գեներացրած համակարգը կհամարվի տվյալ ֆիզիկական անձի հայտարարագիրը։ Մինչև այս փուլին հասնելը, սակայն հայտարարագրման գործընթացը մի շարք փոփոխությունների է ենթարկվել։ Հայտարարագրերի ներկայացման պահանջի սկզբում որպես ներկայացման վերջնաժամկետ էր նշվում 2025 թվականի մայիսի 1-ը, ապա նոյեմբերի 1-ը։ Հայտարարագիր ներկայացնելու process-ը պարզեցնելու նպատակով մեր օրենսդիր մարմինը բաժանեց 3 շերտերի հայտարարագրող անձանց ցանկը։ Առաջին շերտը, այսպես կոչված հրատապ շերտը, սկսեց հայտարարագիր ներկայացումը 2023 թվականի համար, 2024 թվականի ընթացքում դրանք այն մարդիկ էին, որոնք բոլորի լվացման աբեկցիան դեմ պայքարի մասին օրենքով իրական շահառու էին հանդիսանում կամ պարզացած որևէ կազմակերպության հիմնադիր էին շահառու էին հանդիսանում։ Երկրորդ խումբը դրանք խոշոր կազմակերպությունում բաժանեմաստ ունեցող մարդիկ էին եւ վերջապես երրորդ խումբ մարդիկ դրանք պետական եւ համայնքային ծառայողներն էին։ Հաջորդ տարի այդ անձանց ավելացավ եւս երկրորդ խումբը, որը իրենից ներկայացնում էր ըստ էության բոլոր վարձու աշխատողները եւ քաղաքացիական պայմանագրով աշտակիցները, իսկ արդեն 25 թվականի համար 26 թվականին հայտարարություն հանդիսանան բոլոր մարդիկ, թոշակառուները բացառությամբ անչափահասների։ 2023 թվականի համար լրացված հայտարարագրերի թիվը էականորեն պակաս էր նախատեսվածից։ Առաջին փուլում պարտադիր հայտարարատու էին համարվում պետական եւ համայնքային ծառայողները։ Ճիշտ է, ես լսել եմ վարչության մասին որոշակի վիճակագրական թվեր, բայց փաստացի իմ շրջապատում դեռևս չեմ տեսել, որ որևէ պետական կամ համայնքային ծառայող հայտարարագիր չներկայացնելու համար պատասխանատվության ենթարկվել։ Խնդիրը ոչ թե անպայման պատասխանատվության ենթարկվելու մեջ է, այլ կարծում եմ այդ մշակույթի տարածումը հենց պետք է սկսել պետական աշխատակիցներից, համայնքային ծառայողներից, որոնք օրինակ ծառայեն եւ անկախ օբյեկտիվորեն անկախ իրենց կամքից կիրազեկեին նաեւ մնացած բնակչության խմբին, թե ինչպես է պետք հայտարարագիր լրացնել եւ ընդհանրապես այդ մշակույթը ներդրվեր։ Այդպիսի բան տեղի չունեցավ հաստատի, ընդհակառակը պետական եւ համայնքային ծառայողները ավելի շատ իրազեկվածության խնդիր ունեն, իրանց մոտ ավելի դժվար է հայտարարագիր լրացնելը, ավելի անծանոթ են տերմինաբանությունը։ Թեև պետական եկամուտների կոմիտեի կողմից պարբերաբար հրապարակվում են տեղեկատվական հոլովակներ, հանրայնացնում հաճախ տրվող հարցերի պատասխանները, քաղաքացիների շրջանում այնուամենայնիվ հայտարարագրման կարգի եւ լրացման վերաբերյալ հարցերը չեն սպառվում։ Ենթադրվում է իհարկե, որ հարկային մարմինը հասանելիություն ունի բոլոր տվյալներին, հետեւաբար հանձնառու է այս հայտարարագրի լրացման համար, բայց բաց է մնում այն հարցը, թե ինչ կլինի այն դեպքերում, երբ որ հարկային մարմինը չտիրապետի ինչ-որ տվյալների, այդ թվում նաև վարկեր կլինեն, ավաններ կլինեն, փոխառություններ, նվիրատվություններ, որոնք չեն ներառվի հարկային մարմնի կողմից հայտարարագրի շրջանակներում, բայց երբ այդ տվյալները պարզ կդառնան, բնականաբար անձը կենթարկվի արդեն պատասխանատվության որոշակի տվյալներ իրավասու մարմնին չներկայացնելու համար։ Ես կարծում եմ, որ հենց այս ուղղությամբ պիտի գնա այս իրավական ակտի նախագծի իրազեկումը, այլ չպետք է լոկ ասել, որ հարկային մարմինը կլրացնի ձեր փոխարեն հայտարարագիր, բարձեցված ձևով եւ եթե դուք համաձայն կլինեք դրա հետ, ավելի տեղեկատվություն պետք չի տալ կամ կարող եք չմտնել համակարգ, օրինակ գեներացված տվյալներով կլրացվի եւ մուտք կգործվի հայտարարագիրը։ Հայտարարագրման գործընթացի համար պարտադիր պայման է նույնականացման, ID քարտի եւ էլեկտրոնային ստորագրության
առկայությունը։ Պաշտոնական բացատրությունը նույնականացման պահանջ լինելու, ID քարտ ունենալու կամ նույնականացման քարտ ունենալու միայն անձի նույնականացման մեջ է, ինչի եմ նշում պաշտոնական, որովհետև դա իմ անձնական տեսակետից չի համընկնում, բայց երբևէ ես չեմ լսել այնպիսի բացատրություն հիմնավորում, որը կհամընկներ իմ անձնական տեսակետի հետ։ Այդ հարցը ես միշտ բարձրացրել եմ, ինչ է նշանակում այդ անձը նույնականացման քարտ անելով է միայն նույնականացում եւ հնարավոր հայտագիր հանձնի, նույն հաջողությամբ ինչու են կանցին տուգանում, եթե նա նույնականացված չի։ Օրինակ, եթե ես նույնականացման քարտ չունեմ, նույնականացված չեմ, ինչպես է հնարավոր ինձ տուգանել կամ ոստիկանության կողմից ջոյի կամ պետք է այլ վարչական տուգանքներ տուգանել, եթե ես նույնականացված չեմ, բնականաբար ինձ պետք է հնարավոր չլիներ տուգանել, բայց կա ոչ պաշտոնական իմ կողմից ենթադրյալ գործող բացատրություն, որ նույնականացման քարտը, ինչպես նաև հնում գործող բիոմետրիկ անձնագրերը, որոնք այլևս գոյություն չունեն, իրենց մեջ պարունակում են էլեկտրոնային ստորագրություն, այսինքն մենք նույնականացման քարտ հանելուց ստորագրություն ենք դնում հենց էլեկտրոնային եւ քարտի իր մեջ պարունակում են ստորագրությունը եւ կարծում եմ ուղղակի հայտարարագրի լրացնելուց հետո որ պետք է այն ստորագրել, պետք է լիներ մենք ստորագրության էլեկտրոնային տարբերակ որ տեղադրենք, իսկ դրա էլեկտրոնային տարբերակը առկա է նույնականացման քարտերի մեջ, ինչպես նաև բիոմետրիկ անձնագրերի մեջ, հա, ես համաձայն կլինեի, եթե հնչեր բացատրություն, որ առկա է պետք է լինելու էլեկտրոնային ստորագրություն եւ ոչ թե նույնականացնում, այդ դեպքում անհրաժեշտ կլինի նույնականացման քարտ կամ հնում գործող բիոմետրիկ անձնագրեր, որոնք նույնպես պարունակում են էլեկտրոնային ստորագրություն, այդ դեպքում առարկություն չի ունենա, բայց քանի որ բացատրությունը կայանում է միայն նույնականացման մեջ անձի, իմ համար դա տրամաբանական է եւ վերջապես երկրորդը բիոմետրիկ անձնագիր ունեցող մարդիկ, որոնք որ ունեն արդեն էլեկտրոնային ստորագրություն, ինչու գոնե իրենք չեն կարող բիոմետրիկ անձնագրի միջոցով հանձնել ստորագրել հայտարարագիրը, որովհետեւ ըստ էության իրանք նույնականացված են, պետություն իրենց տվել է անձնագիր, տվել է հանրային ծառայության համարնիշ, ինչ բացատրություն կա անձի նույնականացման խնդրի մեջ, դա եւս այդ հարցը բազաբանման կարիք ունի։ Հայտարարագրերի լրացման գործընթացում կատարվող շարունակական փոփոխությունները ոլորտի մարդկանց առիթ են տալիս մտածելու, որ պետական համակարգը, ինչպես նաև քաղաքացիները, պատրաստ չեն այս գործընթացին։ Հաջորդ խնդրահարույց կետը իհարկե վերաբերվում է նրան, որ անձիկ, որոնք չունեն նույնականացման քարտ, չեն կարող ուրեմն մուտք գործել եւ լրացնել հայտարարագիրը, այսինքն ստացվում է, որ պետությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տրամադրում է անձնագիր, սոցիալական քարտ, բայց միևնույն ժամանակ հայտարարագիր լրացնելու համար պարտադիր է լինում նույնականացման քարտերի ուրեմն առկայությունը։ Ես չէ որ պետք է ասեմ, թե ինչ ծանրաբեռնված վիճակում են գտնվում անձնագրային բաժանմունքները եւ քաղաքացիները անգամ նույնականացման քարտ ստանալու համար երբ հերթագրվում են փաստաթղթերը մուտք գործելու համար 2-3 ամիս ստիպված են լինում սպասել, դեռ չեմ խոսում այն 1-2 ամսվա ժամկետի մասին, որը արդեն փաստաթղթերը մուտքագրելուց հետո պիտի ստանան, ինչի մասին ընդհանրապես այս ամենը խոսում, որ իրականում երկու կողմից էլ այս փոփոխություններին պատրաստ չեն, երկու կողմից ասելով նկատի ունեմ եւ իրավասու պետական մարմիններին եւ մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Նոր փոփոխություններով այն անձինք, ովքեր պետական եկամուտների կոմիտեին հայտնի եկամուտներից բացի չունեն այլ եկամուտ, կարող են մուտք չգործել համակարգ եւ լրացնել հայտարարագիրը։ Եթե մինչեւ նախատեսված վերջնաժամկետը նոյեմբերի 1-ը քաղաքացին որևէ փոփոխություն չի կատարում իր եկամուտներում, համակարգում հայտարարագիրը լրացվում է ինքնաշխատ եղանակով։ Պատասխանատվության քաղաքացին չի ենթարկվում, եթե չի լրացնում հայտարարագիրը, բայց ենթարկվում է, եթե հայտարարագրում ակնհայտ կեղծ տվյալներ են հայտնաբերվում։ Այստեղ նույնիսկ սահմանադրականության խնդիր եմ ես տեսնում, ինչպես կարող է անձը չստորագրել որևէ հայտարարագիր եւ իրանից դա համարվի հանձնված հայտարարագիր, օրինակ Արմենի կողմից եւ սխալ լրացման համար ես կրեմ պատասխանատվություն այն դեպքում, երբ որ ես ոչ մի թիվ չեմ լրացրել, քանի որ հայտարարում լրացում են գործատուների կողմից տրամադրված տվյալներ, ինչպես նաեւ տարբեր ֆինանսական կառույցների կամ կազմակերպությունների կողմից լրացված պասիվ եկամուտներ, օրինակ, ավանդի տոկոսագումարի վերաբերյալ տեղեկատվություն, ճիշտ է, դա ֆորմալ առումով համարվում է բանկային գաղտնիք եւ միայն իմ համաձայնության դեպքում է հնարավոր հարկային էջում այդ գումարը արտացոլել, ենթադրենք բանկը տեղեկատվություն սխալ է տալիս կամ որևէ իրավաբանկանանց, որ ինձ վարձակալական եկամուտ էր վճարել, սխալ է տեղեկատվություն տալիս, եկամուտի վերաբերյալ տեղեկատվություն սխալ է լրացվում, ստացվում է, որ ես եմ հարկեր թաքցրել, տեղեկատվությունը սխալ լրացվել, որովհետեւ մեկնաբանությամբ համարվելու է իմ անունից դա հանձնված եւ պատասխան կրողը ես եմ, ես կրել եմ պատասխանատվություն մի բանի համար, որը ես չեմ կատարել։ Համընդհանուր հայտարարագրման համակարգի ներդրումը հանգեցնում է նաեւ պետական մի շարք կառույցների ծանրաբեռնվածության։ Քաղաքացիների շրջանում խոճապ է այն մասով, թե
Ինչ տվյալներ պիտի լրացվեն, մարդիկ տեղյակ չեն, թե ինչ տվյալներ պիտի ներկայացնեն։ Պետական մարմինները չեն կարողանում ամբողջությամբ սպասարկեն այս համակարգի հետ կապված առաջացած խնդիրները, իրազեկման աշխատանքները։ Պետական եկամուտների կոմիտեի կողմից նախալրացման դեպքում հայտարարագրում չեն արտացոլվի մի շարք եկամուտներ, այդ թվում ավանդներ, վարկեր եւ այլն։ Ոչ մեկ տեղյակ չի, այստեղ որ կա եկամուտների բաժանում տեսանելի եւ ոչ տեսանելի, այսինքն բոլորի մոտ տպավորություն կա, որ կարող են այլևս չանցնել եւ այդքանով վերջ, բայց տեղեկություն չկա, որ դեպքում կարող են չանցնել եւ որ դեպքում կարող են։ Անձամբ ինձ որ հարցնում են, ես որևէ իմաստ չեմ տեսնում, բոլորին խորհուրդ եմ տալիս անցնել, իմաստ չեմ տեսնում, հայտագի չանցնել, պատասխան կրել մի բանի համար, որը որ դու չես ներկայացրել։ Բայց այստեղ եւս ինչպես ասացի, կան համանդրության հետ կապված խնդիրներ, որովհետեւ մանավանդ անկանխիկ գործառույթների մասնորենքի ընդունումից հետո ահա որ շատացել են անձի կողմից կատարվող անկանխիկ գործառույթների քանակը, եւ ես եթե պետք է հայտարարեմ անցած տարվա իմ բոլոր գործարքներին, նույնիսկ օր կա, որ ես 50 հատ գործարք եմ ունեցել, ես չեմ կարծում, որովհետեւ ֆիզիկական անձ կարողանա հիշել, թե բանկային խաղացքում օրինակ անցած տարվա փետրվարի 2-ին 50 հատ գործարքներից որը ինչ էր ստեղծել իրենց նշանակը, որ ճիշտ հայտարարագրի եւ արդյունքը կանի միշտ այն փաստի առաջ, որ ցանկացած պահի յուրաքանչյուր պետական աշխատակից կարող է քեզ մեղադրանք առաջադրել հայտարարում ակնհայտ կեստայգություններ մտցնելու համար։ Հայտարարագրման ենթակա են 300,000 դրամը գերազանցող միանվագ փոխանցումները։ Այնուամենայնիվ, հայտարարագրերում արկա շեղումների դեպքում հարկային մարմինը իրավասու է պահանջել պարզաբանում։ Ես չեմ կարողանում որևէ տրամաբանություն հասկանալ որևէ շեմ սահմանելու մինչև 300,000, որովհետեւ եթե ՊԿ միայն ամփոփ տեղեկատվություն է ստանում ֆիզիկական անձի վերաբերյալ, որը օրինակ է պայմանական 2024 թվականին ստացել 50 միլիոն դրամ, բայց հարկայինի կողմից նախադասած տվյալներով երևում է որ եկամուտը կազմում 30 միլիոն դրամ, բնականաբար ակնհայտ է 20 միլիոն դրամի շեղում, որը պետք է բացատրություն լինի, հա։ Հիմա եթե 20 միլիոն դրամի շեղումը առաջացել է օրինակ մանր գործակներից, որոնք ըստ էության ցածր են եղել 300,000 դրամից, ամեն դեպքում այդ շեղումը առաջանալ է եւ ՊԿ ծանուցել է, որ շեղման վերաբերյալ պետք է ներկայացնել բացատրություն, որովհետեւ ստացվում է ես հայտագիրը սխալ եմ լրացրել ու կարող է այնպիսի դեպք լինել, որ ինչ որ մեկը ընդամենը 300,000 դրամի շեղմով հայտարարել լրացնի, բայց իր մոտ բոլոր լինեն 200,000-ից ավելի բարձր գործակներ ու ինքը սխալ լրացնի։ Այսինքն կարող է ստացվել այնպիսի դեպք, որ իմ դեպքում 20 միլիոն դրամ շեղում լինի, սխալ լրացածել եմ, բայց ես պատասխան չենթարկվեմ, որովհետև իմ գործակները բոլորը 300,000-ից ցածր են եղել, ինչ որ մեկի մոտ ընդամենը շեղումը լինի 50,000 դրամ, բայց ինքը պատասխան ենթարկվի, որովհետև իր մոտ իրականում բոլորը եղել են 300,000-ից բարձր։ 2026 թվականից սկսած հայտարարատու կհամարվեն բոլորը, բացառությամբ անչափահասների։ Տարիներ առաջ, երբ քննարկվում էր նախագծի ներդրման ուրեմն անհրաժեշտությունը գաղափարը, առաջինը որ մենք ասում ենք, որ պիտի պիլոտային արվի, սկզբում պիտի որոշակի ֆիլտր շեմեր դրվի եկամուտների, շահույթների մասով, հա, եւ ոչ թե ուղղակի այսպես բոլորին, օրինակ մյուս տարվանից սկսած բոլորը պիտի ներկայացնեն հայտարարագիր։ Այդ թվում նաեւ կենսաթոշակառուներ, այսինքն կենսաթոշակառուները ինչ պիտի ներկայացնեն։ Պիտի ներկայացնեն կենսաթոշակները պետությանը, այն մարմնին, որից ստանում են այդ կենսաթոշակները, հա։ Իրականում որ նայում եք նաև փորձում եք հասկանալ տրամաբանությունը իրավական ակտի նախագծի, ես դժվարանում եմ հասկանալ, թե որն է հիմնավորումը, հա։ Այլ բան է, եթե ինչպես նշեցի, կլինեն ֆիլտրեր, կլինեն շեմեր, հա, որոշակի կոնկրետ խումբ անձանց դա կվերաբերվի, այդ թվում նաև կլինի նվազագույն եկամուտի շեմ ունեցող անձիկ, որոնք պարտավոր կլինեն ներկայացնել հայտարարագիր, հա։ Այս տրամաբանության մեջ հիմնավորվածությունը իրավական ակտի պարզ կլիներ, բայց երբ որ ընդհանուր բոլորին համընդհանուր դա ներկայացվում է եւ թոշակառուները չեն կարողանում օգտվել անգամ բանկային քարտից, հա, մյուսներին խնդրում են, որ կոդը հավաքեն, մարդիկ որպեսզի բանկից գումար ակտիվացնեն, ելույթ մնաց մտնեն հարկային համակարգ, որպեսզի կարողանան հայտարարագիր լրացնեն, իսկ եթե չեն մտնում հարկային համակարգ, ստացվում է, որ այն տվյալները, որոնք ունեն իրավասու մարմինները, իրենց կողմից կարող են գեներացնեն եւ հայտարարագիրը ներբրծեն համակարգ։ Հայտարարագրման գործընթացը, ինչպես նոր ներդրվող գրեթե բոլոր համակարգերը, հանրության շրջանում մի շարք հարցեր եւ խնդիրներ է առաջացնում։ Մարդիկ խնդիր ունեին հիշելու, թե անցած տարվա բոլոր բանկային գործարքները, որը ինչ էր, որպեսզի ճիշտ օրերում հայտարարագրեն, որը փոխառություն է, որը անհատույց էր, որը ենթադրենք ստացած նվիրատվությունը եւ այլն, ինչը կարծում անհնար է, որովհետեւ ֆիզիկական անձը հաշվապարական հաշվառում վայելելու պարտականություն չունի, հետեւաբար ինքը հետաքրությունը չէր տիրապետում։ Երևի ճիշտ կլիներ, որ կատեգորիաներ որ ֆիզիկական անձանցից պահանջում է, հա, ՊԿ այդ կատեգորիաներով ստիպեր բանկերին ֆիզիկական անձանց տրամադրեն քաղաքներ համաձայն այդ կատեգորիաների, հա։ Շատ բանկեր հիմա արդեն վերապրոֆիլավորվել են եւ տոկոսների վերաբերյալ տեղեկատվությունը արտացոլվել են հենց հայտարարագրում բաժնում, բայց միայն բանկային տոկոսներն են արտացոլում, նույն հաջողությամբ լավ կլիներ
վճարման հանձնարարների մեջ ընտրելու հնարավորություն լիներ, հա, հայտարարի կատեգորիան եւ վերջում բանկինից նաեւ հաշվետվություն տար իմ հայտարարի կատեգորիաների համաձայն, թե որն է եղել նվիրատվություն, որն է եղել ապրանքի վաճառքի դիմաց, որը վարձակալություն եւ այլն։